Որոշեցինք ընտանիքով գնանք Աբովյանի տոնը շնորհավորելու քաղաք Աբովյան, որտեվ ես ծնունդով այնտեղից եմ ու կարմիրի տակ կանգնած իմ էջ խելքն ասա մտա ես ու կարդացի, որ Միքայել Սրբազանին դատապարտեցին 2 տարի ազատազրկման։ Միքայել Սրբազանին Հայաստանում, մի երկրում, որտեղ որ քրիստոնեությունը ընդունված է որպես պետական կրոն, խոսքի համար, ուղղակի հարցազրույց տալու համար դատապարտեցին երկու լեզու թաթանդում, 2 տարի ազատազրկման, որովհետև ոմանք որոշեցին, որ ատենց ավելի լավ ինքը նստի, որ իրանք լավ ընտրություններ կարողանան անեն ու ոչ մեկ իրանց խանգարող չլինի։ Այսինքն ազատ խոսք չհնչի, քննադատական խոսք չհնչի, ու եթե իրանք չեն մի բան ասում, ուրեմն սխալ է։ Ես համարում եմ, որ հենց հիմա ես բռնապետության քաղաքացի եմ, ոչ թե իմ երկրի։ Ես չգիտեմ էս ինչա։ Էս ինչա չգիտեմ։